Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն այսօր լրագրողների հետ զրույցում, անդրադառնալով ԱԱՑ նախկին ղեկավար Արթուր Վանեցյանի հայտարարությանը, Հայաստանում ատելության մթնոլորտի վերաբերյալ, նշեց, որ Արթուր Վանեցյանը քաղաքական դաշտում դեռ շատ ճանապարհ ունի անցնելու։ Հարցին՝ նրա մրցակից համարում են քաղաքական դաշտում, Ալեն Սիմոնյանը պատասխանեց. «Ցավոք, այսօր քաղաքական հայտ ներկայացնող մարդկանց մեջ ես որևէ լուրջ մրցակից չեմ տեսնում»։ Քանի որ նրանք տարբեր ձևով կապված են լինում նախկին իշխանությունների հետ, ինչը լուրջ և խոցելի բան է։ Եկեք սպասենք, թող Արթուր Վանեցյանը ասի, որ ինքը քաղաքական գործիչ է, մտնում է քաղաքականություն և ասում, որ սատարում է իմ Քայլը Խմբակցությանը և Նիկոլ Փաշինյանին։ Չեմ բացառում, որ ստեղծվի մեկ այլ կուսակցություն և նույնպես սատարի իշխող կուսակցությանն ու վարչապետին։ Ինչ վերաբերում է ընդհանուր ատելության մթնոլորտին, Ալեն Սիմոնյանն ընդգծեց, որ խոսքը չի ուղում Արթուր Վանեցյանին կամ որևէ մեկին, սակայն ատելության խոսք տարածում են այն մարդիկ, որոնք ատում են հեղափոխությունը և հեղափոխություն կատարածներին, որովհետև այդ հեղափոխությունից հետո իրենց կյանքը կտրուկ փոխվել է, փոխվել են իրենց մենաշնորները, ախրանիկների քանակը, իրենց հնարավորությունները Հայաստանի Հանրապետությունում։ Իմ Քայլը Դաշինքը, Հայաստանի Հանրապետության իշխանություններն ու քաղաքացիները ոչ մեկին չեն ատում ու ատելության խոսք չունեն։ Նա նաև ընդգծեց, որ ատելության խոսքի մասին խոսողները պետք է նշեն, որ իրենք հենց իրենց մասին են խոսում։ Ատելության խոսք միայն իրենց մեջ կա, մենք մարդ չունենք ատելու։ Նյութի աղբյուր, 168 AM